Առաջին դրատվականը զրուցել է ռազմական փորձագետ Նարեկ Ներսիսյանի հետ։ Պարոն Ներսիսյան, ինչու են դանդաղ տեղի ունենում բոլոր բարեփոխումները կամ շատ կիսատ պրատ իրականացվում, եթե Ադրբեջանը կարճ ժամանակում կարողանում է ոչ միայն կահավորել դիրքերը, այլև Թուրքիայի հետ համագործակցությամբ ստեղծում է ներնային կոմանդոս հատուկ նշանակության զորախումբ լեռնային պայմաններում ռազմական գործողություններ իրականացնելու նպատակով։ Փորձագետները բարձր են գնահատում պատերազմի հավանականությունը, այս անգամ կկարողանանք պատշաճ դիմադրություն ցույց տալ։ Ըստ ձեզ, մեր բանակի համակարգային բարեփոխումը համար ինչպիսի ծրագիր է անհրաժեշտ, որը արդյունավետ կգործարկվի մեզ մոտ։ Մենք իրականում շատ լավ կրթված բանիմաց սպաներ ունենք, պարզապես թվով շատ չեն։ Այս պատերազմն էլ ցույց տվեց, որ այդպիսի լավ սպաները շատ քիչ զոհեր տալով կարողացել են հաջողությամբ իրականացնել օպերացիաները, իրենց առջև դրված խնդիրները։ Կրթվածություն ասելով պետք է հասկանալ նաև որոշակի պատմաքաղաքական աշխարհագրական գիտելիքներ և այլ անհրաժեշտ հատկանիշներ ու հմտություններ։ Իմ համոզմամբ բարեփոխումների համար առաջին հերթին քաղաքական կամքի անհրաժեշտ, ինչը դեռևս չեմ տեսնում։ Հետպատերազմյան նախարարներից որևէ մեկն այդպես էլ չներկայացրեց բարեփոխումների հայեցակարգ, օրինակ Վաղաշակ Հարությունյանը խոստացել էր մշակել հայեցակարգային պլան, բայց այդպես էլ չտեսանք, գուցե չհասցրեց իր պաշտոնավարման ընթացքում։ Իսկ ԱԽ-քարտուղար Արմեն Գրիգորյանի ներկայացրած պահեստավորված արհեստավարժ զինված ուժերի և ժամկետային ծառայության կրճատման տարբերակը, որն ընդգրկված է նաև կառավարության հնգամի ծրագրում, իր համար անընդունելի է, նույնիսկ վտանգներ եմ տեսնում։ Մեզ մոտ ավելի աշխատող կլինի խառը մեթոդը, պարտադիր պետք է լինի ժամկետային ծառայություն, իսկ ժամկետը պետք է որոշվի հաշվի առնելով սահմանային իրավիճակը, այդ ժամանակ եղած մարտահրավերները։ Որոշ կետեր նշեմ, որոնք տեղի են գտել նաև իմ հայեցակարգի մեջ։ Ընդհանուր տարածաշրջանային լարվածությունը լայն հասկացություն է, համենայն դեպս դրա կայունության մասին խոսել դեռ վաղ է, առավել ևս խաղաղությունից։ Չպետք է բանակի թվակազմը կրճատենք և անցնենք արհեստավարժ բանակի։ Այս մոտեցումը մեր պայմաններում անտրամաբանական է և կարծում եմ չի համապատասխանում արդի ռիսկերին և արտաքին վտանգներին։ Ըստ ինձ, բանակի կառուցվածքի և պաշտպանական ռազմավարության մեջ յուրաքանչյուր քաղաքացի ունի իր դերակատարությունը գործող բանակում, պահեստազորում, աշխարազորում և պետությունը հոգի տանում նրանց կարողությունների մասնագիտական գիտելիքների անընդհատ զարգացման համար։ Պետք է ավելացվի, խիստ կարևորվի Հայաստանում մոբիլիզացիոն ռեսուրսի դերը երկրի պաշտպանության հարցում, լուծարվի զինվորական կոմիսարների ինստիտուտը, որի հիմքի վրա ստեղծվում է ռեզերվիստների ինստիտուտ, ինչը նախատեսում է տարվա կտրվածքով ակտիվ զորահավաքների և վարժանքների կազմակերպում, ընդ որում ռեզերվիստը պետք է վստահ լինի, որ զորակոչվելու դեպքում չի կորցնելու իր աշխատանքը, իր բիզնեսը չի տուժելու, պետությունը ապահովելու է իր վարկային պարտավորությունների կատարումը։ 2020-21 թվականներին ծառայության հետ կապված մահվան դեպքերը կտրուկ աճել են, ինչն է պատճառը այսպիսի ողբերգական դեպքերի ավելացման։ Պատճառներից խոսելով պետք է հաշվի առնել, որ 90-ականների բարձ ծանր պայմաններում Հայաստանը բանակի կառուցումը սկսեց խորհրդային միության ոչ կանոնադրական կարգերի ներդրման միջոցով, որոնք ավելի սրվեցին սոցիալ-հոգեբանական քաղաքական բարձ խնդիրների միջոցով։ Մենք գործակցեցինք մեխանիզմներ, որոնք հակասում են արհեստավարժ բանակին հատուկ կանոնադրական և սոցիալական հոգեբանական կարգավորումներ կատարելուն, ի տարբերություն Իսրայելի, որտեղ բանակը ստեղծվեց կանոնադրային հարաբերությունների հիման վրա։ Ոչ կանոնադրական հարաբերություններն ընդունելի սպայակազմի համար, որովհետև այդ ժամանակաշրջանում սպայական անձնակազմը հենց այդ բարքերի կողմներ, այս ամենի հիմքը դրվեց և այդտեղ և ռազմական հաստատություններում, որտեղ քչերն են հասկացել, որ այդ բարքերն ուղղակի քանդելու են, բանակը հասցնելով այսօրվա վիճակին։ Եթե որոշ ժամանակ սպաների հարցում առաջացել են անպատժելության խնդիր, Սեյրան Օհանյանի օրոք կատարված փոփոխությունների արդյունքում, որը հիմնված էր իսրայելական մոդելի վրա, հակառակը կատարվեց, զինվորներին բավականին մեծ իրավունքներով ոչտելու պատճառով սպաներն ավելի դժվարին իրավիճակում հայտնվեցին։ Այսպիսի խնդրի բախվեցին, քանի որ մեր սպաները, ովքեր նույն հասարակության մեջ ձևավորված լինելով, կրելով այդ մտածելակերպը, չունեին կրթական հոգեբանական համապատասխան պատրաստվածություն, որի արդյունքում ցավոք հաճախակի դարձան դեպքերը, երբ սպայի ուղիղ հրամանը զինվորը հրաժարվում է կատարել։ Ինչով է պայմանավորված գերիների մեծ քանակությունը, ինչպես եք մեկնաբանում իշխանության վերաբերմունքը ավելի շուտ դրակտրուկ փոփոխությունը։ Ես անձամբ գերիների թվի ավելացումը մի քանի գործոնով եմ պայմանավորում՝ հասարակական, քաղաքական։ Ըստ ինձ, նախ պետք չէր խաղաղասիրական լոզունգներով թմրեցնել զգոնությունը, այդ թվում և հասարակության տրամադրվածությունն ու զգոնությունը, բացի այդ, ճիշտ չէր զուտ պաշտպանողական գծի մեջ բանակին պահելը։ Ինչ վերաբերում է իշխանության վերաբերմունքին, միանշանակ բացասական եմ վերաբերում, հատկապես ազգային ժողովի նախագահի տեսանյութում հնչեցրած մտքերին։ Գերին Ժնևյան կոնվենցիայով սահմանված անձ է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով ռազմական գործողությունների հետևանքով հայտնվել է
հակառակորդի մոտ եւ ենթակա է պարտադիր վերադարձի, ում պետությունը պարտադիր պետք է վերադարձնի ամեն հնարավոր միջոցով։ Ալեն Սիմոնյանը չպետք է թույլ տարի նրան այդպիսի մտերմիկ ընկերական զրույց այդ նուրբ զգայուն թեմայով։ Ընդհանրապես անտեղի եւ անընդունելի է պետության առաջին դեմքերի մակարդակով խոսել որոշ գերիների կողմից կատարած դասալքության մասին, քանի որ եթե ինչ-որ զինվոր դասալքության է դիմել կամ մեկ այլ հանցագործություն է կատարել, ապա պետք է պատասխանատվության ենթարկվի օրենքով։ Այսօր պետք է խոսել միայն երևարված մարդկանց օր առաջ Հայաստանի Հանրապետություն վերադարձնելու մասին, որից հետո ըստ ընթացակարգի այդ մարդիկ համապատասխան ծառայությունների կողմից հարցակնվում են եւ ըստ այդմ իրավական գնահատական է տրվում։ Իսկ մենք հիմա ունենք իրավիճակ, երբ այդ մարդկանց առանց հարցակննելու, առանց նրանց լսելու քաղաքական ղեկավարության կողմից գնահատականի են կարժանացնում։ Շատ բան չեմ ուզում, չէ՞։ Մեծ երազանքներ փակված փոքր սենյակում, սպիտակի իտալական թաղամասում Վահագնին բոլորը գիտեն, բարձրահասակ, թուխ մաշկով, ուխիտ մազերով երիտասարդը, որը խոսում է 4 լեզվով ու զարմանալի ամուլետներ կրում։ Թաղամասում ում համակարգիչը խնդիր ունեցավ, միանգամից Վահագնին են կանչում։ Գիտեն, չկա խնդիր, որ չկարողանա լուծել։ Ընթացքում էլ կպատմի սարմնահրաշ պատմություններ Հնդկաստանից, Աֆրիկայից ու աշխարհի մյուս ծայրերից, որտեղ եղել է։ Վահագնին գտնելը հեշտ է, նա միշտ նույն տեղում է, սպիտակի խնամքի տանը, որտեղ ապրում է արդեն 5 տարի։ Այսօր Վահագնի տեսած մեծ աշխարհը սահմանափակվում է խնամքի տան փոքր բակով։ Չնայած դրան, Վահագն Պետրոսյանը աշխատանքի ընդունվեց Մոսկվայի Հելսինկյան խմբում, որպես տնօրենի օգնական, շփող, զարգացած, ինտելեկտուալ հումորով երիտասարդը վստահ էր։ Աշխարհը մեծ ու սիրուն է, ինչպես իր կարդացած գրքերում, ու այն տեսնելը պետք։ Պատական ծանոթությունը Վահագնին Հնդկաստան տարավ, որտեղ ապրեց շուրջ 1.5 տարի ու հասցրեց ուսանել մեդիտացիոն կենտրոններում։ Մոսկվա վերադարձից հետո Վահագնը առաջին անգամ հայտնվեց հոգեբուժարանում, հանրային վայրում մերկանալու համար։ Դրանից առաջ 1.5 ամիս ապրել է վայրի լողափում, որտեղ բոլորը մերկ էին շրջում, սովորություններ, ասում է նա։ Մոսկվայից Սևան, հետո Վարդենիս, շուրջ 5 տարի Վահագնը ապրեց հոգեբուժարաններում, ինչից հետո տեղափոխվեց Սպիտակի խնամքի տուն։ Այնտեղ իր սենյակն ու հեռախոսը ունի, շատ է կարդում, վերջին շրջանում հետաքրքրության բաստվածաշունչ է ուսումնասիրում, մահճակալի կողքին փոքրիկ պահարանի վրա իր հերթին սպասում է Ջեք Լոնդոնի հաստափոր ընտրանին։ Աշխարհի տարբեր անկյուններում ապրած Վահագնի համար, սակայն աշխարհի կենտրոնը հայրական գյուղն է, Հովքը, Տավուշի մարզում։ Հայրս գյուղում փոքրիկ տուն ունի, հողամասով, եթե ստացվի այնպես, որ հայրս այն չվաճառի, խոստացել է ինձ թողնել, այստեղ ինձ սովորեցրել են հողի հետ աշխատել, ամենամեծ երազանքս Հովքի այդ տանն ապրելն է, առավոտյան իմ ուզած ժամին արթնանալը, հող մշակելը, ուղղակի ապրելը, իսկ եթե հայտնվի մեկը, ով կսիրի ինձ, նաև ընտանիք ունենալը։ Վահագնի այս պարզ երազանքները, սակայն չեն իրականանա մի պատճառով, նա անգործունակ է ճանաչված, սա նշանակում է, որ Վահագնի կյանքը կանխորոշված է, նրա փոխարեն ուրիշներն են որոշում իր ապրելու վայրը, օրվա ուտելիքը, քնելու ու արթնանալու ժամը, մազերի երկարությունը, սիրելու ու կարոտելու կարելությունը։ Այս մասին գրում էր Մեդիա Լաբը։